Եթե դուք իմանաք, որ իմ նախորդ հարցազրույցի լրագրողին ինձ կոշտ հարցեր տալու համար վրան հարցակվել են, բանտարկել են, չգիտեմ, երեխային դպրոցում վատ գնահատական են դրել կամ ինստիտուտում, դուք չեք գիտակցի, որ նույնը կսպառնա նաև ձեզ, եթե ինձ վատ հարցեր տաք։ Ահա թե ինչ իրավիճակում է գտնվում դատավորը այսօր, որովհետև նախորդ դատավորը, ով որ որոշում է կայացրել փոխել խափանմամիջոցը, պարոն Քոչարյանի, բոլորս գիտենք, հա, գրասենյակում խուզարկություն եւ այլն եւ այլն, քրեական գործի հարցում, քրեական գործ ընթացիկ եւ այլն, ես ուզում եմ ասեմ, ես բացարձակ պատկերացում չունեմ այդ դատավորի հետ որևէ իրավական խնդիր կար թե չէ, խուզարկությունը ինչի համար էր արվել, չեմ խորացել դրա մեջ, բայց ուր էր այդ ամեն ինչը մինչև որոշման կայացումը, այսինքն գոնե կարելի է փորձել քողարկել, այնպես որ խոսել, որ ճնշում դատավորի վրա չկա, ճնշումը դատավորի վրա ոչ թե այն հակի ակտիվիստներն են, որոնք դրսում գորգռում են, դա չեմ կարծում, որ թեպետ դա էլ է ճնշման ձև, բայց դա իր արժանի պատասխանը ստանում է նաև աջակիցների կողմից նախագահի, ճնշումը իրական են, հետահայացնա, որ դատավորը նայում ասում է, բայց սպասեք, այն մարդուն, որ նման որոշում կայացրեց, լուրջ խնդիրներ առաջացրեց։